Բարև ձեզ, եթերում հարցեր սպահանչ հարցազրույցների շարքի հերթական հաղորդումն է։ Հարցերը մեր հաղորդումների ընթացքում տալիս ենք նրանց, ովքեր հայտ են ներկայացնել մասնակցելու հունիսի 25-ին կանալիք արտահերթ խորհրդարանական ընտրություններին, հետևաբար դառնալու նաև պատասխանատու մեր երկրի համար բազմաթիվ կարևոր հարցերում։ Հիշեցնեմ, որ հարցեր սպահանչ հարցազրույցների շարքի նախաձեռնությունը մեդիակենտրոնինն է։ Իսկ այսօրվա մեր զրուցակիցը Լիլիթ Գալստյանն է։ Տիկին Գալստյան, ինչպես եմ ներկայացնում ձեզ, բարև ձեզ իհարկե, ինչպես եմ ներկայացնում ձեզ, Հայաստան դաշինքով, թե հոհիդայով։ Երկուսն էլ։ Առաջինը։ Առաջինը նախ հայաղապահական դաշնակցության Հայաստանի Գերագույն Մարմնի հայաղապահական դաշնակցության Հայաստանի Գերագույն Մարմնի անդամ եւ Հայաստան դաշինքի 6-րդ հորիզոնականը զբաղեցնող պատգամավորության թեկնածու։ Տիկին Գալստյան, այն, որ դաշնակցությունը այս ընտրություններին մասնակցում է Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ, ձեր կարծիքով սա չպակասեցրեց դաշնակցության համակիրների թիվը։ Չեմ կարծում, ես չեմ կարծում, նախ սկսեմ այն հաստատումից, որ դաշնակցությունը լինելով կայուն և խիստ և ամբողջական գաղափարախոսություն կրող քաղաքական ուժ, ինքը ունի դաշնակցությունը մշտապես ունի իր կայուն ընդրազանգվածը մարդիկ, ովքեր կիսում են մեր արժեքային համակարգը։ Ներողություն, բայց դա թերևս այն դեպքում, երբ կուսակցության առաջին համարը, կուսակցությունը ամբողջությամբ հենց կուսակցական ցուցակ է ներկայացնում։ Ես նկատի ունեմ առհասարակ դաշնակցության գաղափարական հետևորդները Հայաստանում։ Եվ հաշվի առնելով այն հանգամանքը, սա ցավալիորեն եմ ես նշում, որ Հայաստանում ըստ էության ավանդաբար այն քան քաղաքացիական և քաղաքական և իրավական գիտակցության մակարդակը առհասարակ թույլ է, այս իրականության մեջ այնուամենայնիվ ես հիմա պիտի ստիպված եմ կոմպլիմենտ անել իմ քաղաքական ուժի դաշնակցության հասցեին և ասել, որ մեր քաղաքական դաշտում մենք ոչ միայն համահայկական 130-ամյա քաղաքական ուժ ենք, այլև Հայաստանում թերևս այն, եթե ոչ եզակի գոնե 1-2 քաղաքական ուժերից առաջին հորիզոնականը զբաղեցնող քաղաքական ուժն է, որ ունի հստակ գաղափարախոսություն, կառույց, սկզբունքներ և այդ իմաստով մեր ընդրազանգվածն էլ միշտ կայուն ընդրազանգված ենք ունեցել։ Նույնիսկ այս դեպքում, երբ կուսակցությունը ոչ թե դաշնակցության առաջին հորիզոնականում ցուցակ է, ոչ թե դաշնակցությունն է, ոչ թե ամբողջ ցուցակը դաշնակցությունն է, ոչ թե անունը դաշնակցությունն է, այլ առաջին հորիզոնականում Ռոբերտ Քոչարյանն է։ Նույնիսկ այս դեպքում դուք կարծում եք, ես խնդիրը հորիզոնականներում չէի ձևակերպի, որովհետև խնդիրը շատ ավելի մեծ է եւ պայմանավորված այն մարտահրավերներով, որ այսօր Հայաստանը գրավում է։ Այսօր մենք կանգնած ենք լրջագույն, նույնիսկ բառերն են արժեզարկվել, պետականություն ունենալի և չունենալու հանգրվանում ենք։ Եվ դաշնակցությունը ինքը լինելով ազգային քաղաքական ուժ, ազգային պետականության, կներեք այս բառը կօգտագործեմ, ազգային պետականության ծնունդ տվող և այդ պետականությանը ծառայող քաղաքական ուժ, այսօր մենք գիտակցաբար ընտրել ենք դաշինքով քաղաքական հայտը, որովհետև մեզ համար պետականությունը պահելու խնդիրը որ հասական է։ Եվ այդ մարտահրավերներին, որոնց մասին դուք խոսեցիք, կուսակցությունը միայնակ չէր կարող դիմագրավել։ Եվ դրան պետք էր Ռոբերտ Քոչարյանը։ Այդպես կարելի է ստել, չէ՞։ Ոչ, ես բոլորովին այդպես չէի ձևակերպի, նորից պիտի քաղաքական համատեքստի մասին խոսենք։ Այսօր, երբ որ մենք ունենք լրջագույն խնդիրը պետություն ունենալու և չունենալու, այսօր ըստ էության նաև մեր հասարակությունը պարակտվել է, դա մեր դաշնակցության կամ այլ քաղաքական խաղացողների շնորը չի, այլ բուն այսօր իշխանություն իրականացնող այդ ուսապարկերի խմբի նվերն է հայ ժողովրդին, պարակտումը, բևեռացումը և մեր հասարակության այս անդնդային բևեռացումը, ինչ որ իմաստով նաև քաղաքական ուժերին տարավ բևեռացման, և երբ որ մենք օրակարգում, սա սովորական արտահերթ ընդդրություններ, այս իրականության մեջ մենք ունեցանք ազգային պետականության մասին մտահոգված բառը շատ թույլ բառ է, պետականությունը փրկող մի բևեռ, որտեղ կարողացան միավորվել
ազգային պետականության արժեքն ու գիտակցումն ու այդ պայքարին նվիրյալ քաղաքական ուժը, որը դաշնակցությունն է, Ռոբերտ Քոչարյանը իր հակաճգնաժամային կառավարչական մեծագույն փորձով, հաղթանակների ժառանգությամբ եւ Սյունեցիների քաղաքական ուժը վերածնվող Հայաստանը, որը Սյունեցիների քաղաքական ուժը այս դաշնակցում ինչ է տալիս, Տիկին Գալստյան։ Դաշնակցությունը իր պատմությամբ, իր գործունեությամբ, Ռոբերտ Քոչարյանը բոլորին է հայտնի իր գործունեությամբ, այս Սյունեցիների անհրաժեշտությունը ինչու՞ հայտնվեցին Սյունեցիները։ Սյունեցիները հայտնվեցին այս քաղաքական իրականության մեջ, երբ որ երկրի իշխանությունը սկսեց ծախել Հայաստանի պետականությունը եւ մեր զուտ Սյունիքում տեղի ունեցող իրադարձություններով պայմանավորված։ Շատ եք նեղացնում։ Սելի Մարիամ, շատ եք նեղացնում, առհասարակ կներեք, որ այսպես բարձրաձայնում եմ, ձեր հարցերի մեջ շատ նեղություն եմ տեսնում։ Այդ հարցերը նեղ են այսօրվա քաղաքական կոնտեքստի մեջ, համատեքստը բոլորովին այլ է։ Երբ որ Սյունիքը, գիտեք, երբ որ մեզ ներշնչեցին, որ Արցախը մեզ չէ, հասարակության մի մոլորված հատվածին եւ ցածր գիտակցությամբ քաղաքացիական երևի քաղաքացիական զրո էյություն ունեցողներ համոզվեցին, որ Արցախը կտանք հանգիստ կապրեք, մենք հասկացանք, որ վաղը Երևանն էլ տանք հանգիստ չենք ապրելու, եւ Սյունեցիները այնուամենայնիվ Սյունեցիները իբրև քաղաքացիներ եւ Սյունեցիներին միավորող քաղաքական ուժը, որը հայրենապաշտների սեփական հողը պահելու, այսօր մեր հասարակությունը անտեր է։ Եթե Սյունեցիները իմանային, որ պետականությունը պահում է ինքնիշխանությունը, Սյունեցին միգուցե թե քաղաքական ուժը ոչ չի կանգնի։ Այնուամենայնիվ արձանագրենք, որ խնդիրով է պայմանավորված զուտ։ Ցանկացած քաղաքական ուժ ծնվում է քաղաքացիների արկայությունը ցուցակում։ Ներեգություն, մի քիչ ավելի խորքից գամ։ Ցանկացած քաղաքական ուժ ծնվում է այս կամ այն խնդրի իրականացման գաղափարախոսական հենքի վրա։ Դաշնակցությունը հայոց պետականության երազանքի ծնունդն է։ Պետականության երազանք ունեցող մարդիկ հիմնադրեցին դաշնակցությունը։ Սյունեցիները, ովքեր ամեն վարկյան սեփական կաշվի վրա զգում են, որ Թուրքի սահմանը արդեն անցնում է իրենց Բաքով, իրենց տանը, Ննջարանի մի կեսը մնաց Ադրբեջանի եւ այլն, Սյունեցիները իբրև քաղաքական ուժ ծնվեցին, ծնվեցին պետականությունը պաշտպանելու, սեփական հողը պաշտպանելու այդ մարտահրավերի արդյունքում։ Եվ այսօր մեր միությունը մի կողմից Սյունեցիների հետ, ի վերջո հայոց պետականության, մեր անկախ պետականության ակունքներում էլի Նժդեհյան թրով կտրված սահմանված Սյունիքի սահմաններն էին։ Եվ այդ տեսակների համախմբումը Քոչարյանը պատերազմի հաղթանակների սիմվոլ, երկիրը փոսից հանող ճգնաժամային կառավարիչ, դաշնակցությունը պետականության ծնունդ տվող եւ այդ պետականության համար զոհաբերության գնացող քաղաքական ուժ, ազգային արժեքային համակարգող եւ Սյունեցիները, սա շատ բնական դաշինք է եւ պիտի շարունակ մեր մտքի մեջ ունենանք եւ նաեւ հասարակությունը, որ այսօր հայ ժողովուրդը եւ մեր պետականությունը դիմագրավում է կարևորագույն մի խնդրի՝ պետություն ունենալ եւ չունենալ։ Տիկին Գալստյան, իսկապես խնդիրը պետություն ունենալ եւ չունենալն է, այս իսկապես այս վիճակում ենք, բայց այն ինչ որ կատարվում է մեր քաղաքական դաշտում, քարոզարշավի այն շուկն ու հանդիսավորությունը, որով հանդես են գալիս կուսակցությունները եւ դաշինքները, տպավորություն է, թե մենք 44 օրյա պատերազմ չենք անցել, տպավորություն է, թե մենք այդ պատերազմի հետևանքներից ամեն օր չենք ցնցվում, ուզում եմ հասկանալ, այդ իսկապես այդ հանդիսավորության կարիքը հիմա կար, այն քարոզարշավը կամ այն մեկնարկը, որով ներկայացավ Հայաստան դաշնքի ծրագիրը, ներկայացվեց այդ փայլը, այդ ֆոտոսեսիան, բանը, նկարահանումները, դրանց կարիքը հիմա կա, ու՞մ է դա պետք, Տիկին Գալստյան։ Մարիամ, ես հիմա հասկանում եմ ձեր հարցերի այսպես օգտվածությունը, իսկապես ո՞մ է պետք, իսկապես եթե խնդիրը, այնուամենայնիվ ես ավարտեմ, Տիկին Գալստյան, դուք ասացիք, այդպես էլ է, չէ՞, աննախադեպ իրավիճակում ենք մենք։ Ուրեմն, արդյոք աննախադեպ չպիտի լիներ նաև մեր քարոզարշավը, նաև մեր քաղաքական ուժերի գործունեությունը։ Դուք արդեն գնահատականներ եք տալիս, գնահատականներ կարծում եմ ես պիտի տամ։ Այս ամենը այդպեսին չէր լինի, եթե երկրի գլխավոր դավաճանը, քաղաքական ուժը, որը ցախողման եւ տապալման է տարել եւ կործանման է տարել Հայաստանը, նոյեմբերի 9-ի կապիտուլացիոն համաձայնագրից այդ խայտառակ պարտությունից հետո գոնե քաղաքական բարոյականություն կամ մարդկային քաղաքական բարոյականության մասին խոսելն ավելորդ է, գոնե մարդկային բարոյականություն ունենալ, թողներ գնալ։ Նիկոլ դա քաղաքագիտական եւ այսպես պատմական ուրիշ բան եք պատասխանում, Տիկին Գալստյան։ Թույլ տվեք ես որոշեմ, ինչ եմ պատասխանում։ Քարոզարշավի փայլը արդյոք ավելորդ չի, հարցը սա է։ Այ դա ասեք, որ ավելորդ չի։ Ներողություն, դուք ինձ մի ուղղորդեք, թե ես ինչ պատասխաններ պիտի տամ, դուք հարց եք տալիս, ես պատասխանում, թե ինչպես կձևակերպեմ իմ մտքերը, դրանք իմ մտքերն են։
Եվ ես ունեմ այդ իրավունքը օգտագործելու ինձ հատկացված եթերաժամանակը։ Եթե ուզում եք այլ տեսակի պատասխաններ, հրավիրեիք այլ քաղաքական գործիչ։ Ուրեմն մենք այս քարոզարշավի առիթը չենք ունենա, եթե Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը, Դավաճան Ստահակների թիմը նոյեմբերի 9-ից հետո գիտակցեր ձախողման եւ սեփական երկիրը տապալելու ողջ պատասխանատվությունը եւ թողներ հեռանար։ Ինչ վերաբերում է շքեղությանը, փայլին, ֆոտոսեսիաներին, ներողություն։ Ես շքեղություն, փայլ եւ ոչինչ չեմ տեսնում, որովհետեւ մեր քաղաքական դաշտը այնքան է չալոյացել այս 3 տարիների ընթացքում, եւ մենք սովոր չենք, այսինքն մենք սովոր չենք որակյալ դրսևորումների, մենք սովոր չենք մակարդակով խոսքի, մենք սովոր չենք ծրագրային ելույթների, եւ ձեզ միգուցե չգիտեմ, ես առաջին անգամ եմ լսում այսպեսի տեսակետ, որոշներին զարմացնում եմ, որ մեր բարեկիրթ ներկայացումը քաղաքական ծրագրի։ Այ ես կհասկանա, եթե դուք զարմանայեք, երբ որ երեկվա սպիտակ պարկերով հիմա ասում եմ եւ հուզվում եմ, այ հենց դրա ֆոնին Տիկին Գալստյան, այ այդ կարգի ներողություն Տիկին Գալստյան, մենախոսություն չի, փորձենք երկխոսություն ծավալել, բայց դուք չեք թույլ տալիս, որ ես ավարտեմ, ուղղակի լրացնեմ, իսկապես ճիշտ եք ասում, այ այդ պարկերի ֆոնին, այ պարկերի ֆոնին ֆոնին լույսն ու հանդիսավորությունը տեղին է, դուք սա ասեք, լույսը ոնց, հիմա ես դեզ ասեմ, որ ես սքի մեջ եմ սուրմ, լույս փայլ է, լույսը ոչ մի փայլ չկա, մենք երեկոյան հագուստներով չէինք, միգուցե մեր հասարակությունը պատշաճ հանդերցանքով եւ այսպես հանդերցանքով մարդկանց չէր տեսել զարմացան, ես ձեր զարմանքը կհասկանա, եթե դուք ասեիք, որ երեկվա այդ մեր սուրբ տղաների պարկերում այդ խայտառակ մղձավանջային պատկերի ֆոնին այսօր հրապարակում Մադոննայի բեմը հավաքած եւ այնտեղ հունիսի 1-ը նշում։ Դա ուղղակի գարշելի ավստորակար։ Եվ դա բոլորովին համեմատելի չի։ Դա բոլորովին համեմատելի չի Հայաստան դաշինքի ընդհանրը շատ համեստ ներկայացման հետ, երբ որ մենք մեր քաղաքական ծրագիրը ներկայացրեցինք ոչ բյուջեի հաշվին։ Տիկին Գալստյան, ես համաձայն եմ ձեզ հետ, որ այն ինչ որ կատարվում է մեր իրականությունում, շատ էսպես անհասկանալի է։ Ոնց որ իրականությունից դուրս ինչ որ գործունեություն ենք ծավալում շատերս, ես դրա հետ լրիվ համաձայն եմ, բայց այն ինչ որ ես ասում եմ, դա չի նշանակում, որ դրա այլընտրանքը ձեր ասած չալոյությունն էր, խոսքը դրա մասին չի։ Բայց ես զարմանում, ես ինչն է զարմացնում, ասենք թե եթե մենք 6 հոգով ֆոտոսեսիաներով, ի՞նչ ֆոտոսեսիա, Տիկին Գալստյան, ի՞նչ ֆոտոսեսիա, քաղաքական ուժերի ներկայացուցիչները, ինչո՞վ են ֆոտոսեսիաները, բայց ես ձեր նկարն եմ տեսել։ Հա, բայց քարոզարշավի մասնակցել եմ նկարը, ուրիշի նկարով ներկայանամ քարոզարշավը, զարմանալու հարց եք տալիս։ Ահա, լավ, շնորհակալ, բայց ես ճանաչում են բոլորը, ձեզ են ճանաչում, Ռոբերտ Քոչարյանին են ճանաչում, ուզում եմ հասկանալ, դրանց անհրաժեշտությունը կա նաև այսօր։ Ներողություն, եթե դուք 90-ականներին մենք հաղորդում վարենք եւ դուք խորհրդային դեպրոցից դպրոցից հետո հանկարծ ասեք, քարոզարշավի ֆոտոներ, իսկ զարմանայի։ Մարիամ ջան, դուք գոնե դες վաղուց եմ հիշում քաղաքական լրատվությունից եւ դուք շատ լավ գիտեք, որ ցանկացած քարոզարշավ ուղեկցվում է նաեւ մարդկանց թիմի ներկայացմամբ։ Ինչու եք դուք դրա մեջ չքեղուք։ Այդտեղ գիտեք, մի ցանկացած քարոզարշավի մեջ է։ Ես կարծում եմ, սա ցանկացած քարոզարշավ։ Ես ասացի, որ սա աննախադեպ քարոզարշավ։ Սա ոչ թե աննախադեպ, սա Հայաստանի փրկության քարոզարշավն է, ինչի մասին, սա քարոզարշավ նույնիսկ այս քարոզարշավը չէ լինի, եթե Նիկոլ Փաշինյանը ջրի վիշապի պես կարճած չմնար պաշտոնին եւ նրա պաշտոնավարման յուրաքանչյուր վարկյանը Հայաստանին տաներ նոր կործանման։ Շատ շնորհակալ եմ այս հատվածի համար, Տիկին Գալստյան, հնարավոր համարում եք իմ քայլից որևէ տեխնացուի հետ բանավիճել և ըստ էության հենց այդ բանավիճի ընթացքում ասել այն, ինչ է սպահին ուղում եք իրենց։ Գիտեք, նախ ես պիտի ասեմ, դավաճանների հետ չեմ բանավիճում, դավաճանները ունեն մի գնահատական, և ճիշտն ասած, նայեք, իշխանակ իմ մտքի մեջ քաղաքականության, բարոյականության մասին այսպես մտքեր ունեմ, բայց այն քաղաքական ուժը, որի ներկայացուցիչ այսօր առողջապահության, ասենք թե նախարարը, այդ ստոր պատկերից հետո ընդհանրապես փորձում է բավարարվել ներողություն ասելով, երբ որ ամիսներով մոլորեցրել են ծնողներին, հասարակությանը, այդ աններելի, ես դրանց հետ ինչ բանավիճում, կարող եք ինձ ասել։ Չէ, գիտեք, երբ որ դուք մեր եթերում խոսում եք նրանց մասին եւ ես ոչ պաշտպանել կարող եմ, դա պաշտպանելու բան չի, եւ ոչ էլ հակադարձել, ուզում եմ, որ բանավեճ լինի, որպեսզի հակառակ կողմից է տեսակետը ինչի։ Անշուշտ չկա քաղաքական միտք եւ քաղաքացիական հասարակություն, որտեղ չկա բանավեճ։ Բայց երբ որ 3 տարի առաջ այս ուժը եկավ իշխանության, եւ նրանց առաջ գոնե
Մեկ ամիս հետո, երբ որ ասֆալտին փռելու, պատերին ծեփելու, թևերը կտրելու, երեք չէ առաջին օրը ասում էր, երկա թե չգիտեմ ինչերով ատամները, այդ անսպառ, այդ խոսույթը, երբ որ եկավ մեջտեղ սևերի սպիտակների, մենք հասկացանք, որ ցա քաղաքակրթական դիսոնանսի մեջ ենք հայտնվել։ Եվ մեր բոլոր դիմումները երկխոսության, լինելով քաղաքական ընդդիմադիր ուժ եւ բացարձակապես նկարտում չունենալով, բայց հայրենիքի փրկության գաղափարը շատ շատ վաղուց հասկանում ենք, որ Հայաստանում Հայաստանն այսպես անդնդախոր փոսի մեջ է ընկնում։ Եվ Դաշնակցության բոլոր քաղաքական հայտարարությունները ավարտվում էին պատերազմի սպառնալիքի մասին գույժերով։ Եվ մենք տեսեք կորոնավիրուսի հետ կապված ներկայացրեցին 48 կետանոց դեռևս կորոնավիրուսի առաջին ոնց որ քայլերն էր Հայաստանում, 48 կետանոց ծրագիր, թե ինչպես դիմագրավել ռիսկերը եւ այլն կորոնավիրուսի դեմ պայքարի ծրագիր։ Կառավարության ծրագրի շուրջ ներկայացրեցինք մեր ծրագրերը, զրո արձագանք ներկայացրեցինք, բյուջեի, չգիտեմ, այսինքն քաղաքական բոլոր արցախյան պատերազմի 16-17-րդ օրը, երբ որ հասկացանք եւ մենք ավելի շատ տեղեկություն ունենք եւ հասկանում ենք, որ այս պատերազմը արծրունի ստերը չեն, մենք ներկայացրեցինք նաեւ Պեկին Գալստյան վերադառնանք, ավարտեմ Նիկոլ Փաշինյանին իրավիճակի փրկության մի քանի ծրագիր ներկայացրեցինք մերժում։ Հիմա մենք նրանց հետ ինչ խոսենք, կարող եք ինձ ասել։ Ես ընդունում եմ։ Ահա, հայրենիքի փրկության շարժմանն եմ ուզում շատ հակերճ անդրադառնալ, ընդհանրապես այն դրվագով, որ այս շարժման ժամանակ 17 ուժերի միասնական թեկնածուն վարչապետի Վազգեն Մանուկյանն էր, իհարկե խոսքը ժամանակավոր կառավարության մասին էր, ուր է հիմա Վազգեն Մանուկյանը, ունի որևէ ներգրավվածություն Հայաստան Դաշինքի թիմային աշխատանքներում։ Գիտեք, Վազգեն Մանուկյանը մեզ համար մնում է շատ հարգելի ակնածանքի հարժանի պետական քաղաքական գործիչ, ազգային մարդ, եւ ես եւ մենք բարձր ենք գնահատում հայրենիքի փրկության շարժման այս ամբողջ ընթացքը, որովհետեւ նաեւ Նիկոլ Փաշինյանը, որը եւ իր թիմը համառորեն ասում են, որ երկրում չկա ընտրությունների հանրային պահանջ, ընդհանրապես 2-3 ամիս առաջ եւ մերժում էին, այնուամենայնիվ հայրենիքի փրկության շարժումը հասունացրեց դա։ Ինչ վերաբերում է Վազգեն Մանուկյանին, մենք շարունակում ենք իր հետ կապերը, բայց ինքը մեր բուն ընդրական գործընթացներում ներգրաված չի, բայց ունեցանք այն, ինչ ունեցանք։ Մենք չկարողացանք Նիկոլ Փաշինյանին ուղղակի հեռացնել եւ նայել համառորեն գերադասումը պետությունը կործանել, չունենալ հայկական պետականություն, բայց մնալ աթոռին։ Հիմա դեր ասած ունենք այն, ինչ ունենք, ընտրություններ։ Այո, դրանք արտահերթ են մեր քարոզարշավի մեջ, որովհետև շքեղություն չկա մեր ամբողջ քարոզարշավը բովանդակային, չէ, որովհետև գիտեք, ես դեր հարցերի մեջ է իրականությանը մոտ է։ Բացարձակապես ոչ, ընդհակառակը ձեր այսպես ձեր դիրքավորումը, ես գում եմ ձեր դիրքավորումը, ես հնարավոր չէ որ չզգամ, ձեր դիրքավորման մեջ չեզոքություն չկար, լրագրողական չեզոքություն չկար, ես դա զգացան։ Ես լսեցի, ունեցի դիտություն։ Հիմա ուզում եմ անդրադառնալ այն թեմաներին, որոնք ամենակարևորն են եւ այս օրերին եւ դրանց մասին հատկապես քարոզարշավի ընթացքում սպառիչ պատասխանների ակնկալելու ընտրողը։ Արտաքին քաղաքականություն, Արցախ, անվտանգություն։ Ադրբեջանը խոսում է այն մասին, որ Արցախի խնդիրը կարգավորված է, հակամարտությունը կարգավորված է։ Մենք պարբերաբար խոսում ենք այն մասին, որ անհրաժեշտ է Արցախի պետականությունը ճանաչել։ Հայաստան Դաշինքը ինչպես է պատկերացնում այս հարցի կարգավորումը։ Ուրեմն Ադրբեջանը կշարունակի մեզ հետ խոսել այնքան, քանի դեռ պարտված է եւ Հայաստանը կապիտուլյացիայի ենթարկածը շարունակում է մնալ Հայաստանում, թեկուզ ժամանակավոր պաշտոնակատարի այսպես կարգավիճակով։ Շատ բնական էր եւ անխուսափելի, որպեսզի պարտվածը թողներ հեռանար եւ այդ ջարդված մեջքով եւ ծորվզով չշարունակել լինել Հայաստանի ղեկին։ Եվ բնական է, որ պարտվածից կորզում են ամեն ինչ։ Եվ Ադրբեջանը հիմա արագորը են, այսպես շատ դինամիկ կերպով փորձում է, քանի դեռ մենք ունենք Հայաստանում նետված իշխանություն, փորձում է կորզել հնարավորը, եւ այսօր մեր սահմանների ուղությամբ, ամբողջ արևելյան սահմանի ուղությամբ մենք ունենք առաջ շարժ, գերիներ ունենք եւ այլն եւ այլն։ Ուզում եմ նախ եւ առաջ գնահատական տալ, որ այսպես մեր հետ կխոսեն եւ Ադրբեջանը մոտենա կուզենա միջազգային շրջանակներում ներկայացնել, որ Արցախի խնդիրը փակված է։
Մենք այդպես չենք կարծում, նախ չենք կարծում, որ Արցախի խնդիրը փակված է, որովհետև նախի վարաչ մեկ հաստատում եմ անեմ, որ մենք հայտնվեցինք այս վիճակում, որովհետև Հայաստանում 3 տարի շարունակ կատեղի ունեցավ կամ իրագործվեց կամ վարվեց խայտառակ ներքին քաղաքականություն եւ արտաքին քաղաքականություն, որտեղ մեր բոլոր հարաբերությունները մեր բոլոր դաշնակիցների հետ, այսպես ասած, զրոյական կետից եւ ոչնչացված։ Մենք այսօր ունենք ռազմավարական ընկերներ եւ միջազգային կառույցներում Հայաստանը չկա։ Մենք գալիս ենք իշխանության, դաշնակներություն, Հայաստան դաշինքը գալիս է իշխանության, շատ կարևոր մի քանի կոնկրետ խնդիրներ։ Ես թույլ տվեք ես որոշեմ, էլ ինչպես եմ ասում։ Ախր ժամանակն է, Տիկին Գալստյան։ Ոչինչ, իմ ժամանակն է, կարծում եմ, նաև եթերային։ Մենք գալիս ենք իշխանության վերականգնելու Հայաստանի բոլոր ձևաչափերում Հայաստանի հեղինակությունը եւ Հայաստանի միջազգային պարտավորություններով ստանդարտ պարտականություններ, պատասխանատվությունները եւ այնտեղից բխող մեր իրավունքները։ Ես նկատի ունեմ ԵՀԿ Մինսկի խմբի ձևաչափը, որը շարունակում է դեռ գործել։ Ես նկատի ունեմ միջազգային կառույցներում Հայաստանի մասնակցությունը։ Մենք նկատի ունենք ներողություն, մենք նկատի ունենք, նրանք նախ մեզ համար Արցախի խնդիրը բացարձակապես փակված չի, նաև Արցախի կարգավիճակի հարցը բացարձակապես փակված չի։ Մենք դեռևս պետք է պայքար գալով իշխանության, մենք շարունակելու ենք պայքարել եւ հասնել նրան, որպեսզի թուրք-ադրբեջանական ագրեսիայի կորուստներին դրվի գնահատական, գնահատվի միջազգային հանրության կողմից, այսպես ճիշտ բառը ինչպես ասեմ, ոչ թե գնահատական տրվի այդ կորուստներին, մարդկային կորուստներին, տարածքային կորուստներին, մշակութային ժառանգության կորուստներին եւ ընդհանրապես այդ կարողականությանը եւ միջազգային ՄԱԿ-ի, մի խոսքով բոլոր միջազգային կազմակերպությունների ձևաչափերում մենք շարունակում ենք պաշտպանել Արցախի իրավունքները, Արցախի կարգավիճակի խնդիրը, ժողովի մեր անվտանգության խնդիրները եւ բնական է, որ մենք արտաքին քաղաքականության մեջ վերագործարկելու ենք ռազմավարական գործընկերների հետ հարաբերությունները եւ ՀԱՊԿ-ի հետ մեր գործընկերությունը, Տիկին Գալստյան, Սյունիքի դեպքերից հետո մայիսի 12-ից կարծեմ, երբ որ սահմանամերձ հատվածներում վիճակը շատ լարվեց, կառավարությունը, պետությունը դիմեց ՀԱՊԿ-ին, ազատանք չստացանք։ Դուք ինչով եք սա բացատրում եւ արդյոք ՀԱՊԿ-ի հետ էլ հարաբերությունները վերանայման կարիք ունեն ձեր կարծիքով։ Ես չգիտեմ, թե դուք վերանայել ասելով, դուք ներողություն, դուք ասացիք, որ պետք է մեր բոլոր ձևաչափերում, մեր հեղինակություններից։ Եկեք սկսենք նրանից, որ ՀԱՊԿ-ի հետ դիվանագիտությունը որքան էլ միջպետական հարաբերությունների արդյունք է եւ պետական պետությունների շահերի այսպես համադրում եւ այդտեղից ածանցում, դիվանագիտությունը եւ պետությունների հարաբերությունները նաեւ խորապես, այսպես ասած, նստած են մարդկային հարաբերությունների վրա։ Այսօրվա մեր տխրահարճակին, այսպես վիրտուոզորեն հաջողվել է նաև հարաբերություններ փչացնել, ինչպես ասացի, բոլոր կառույցների հետ, եւ երբ որ ՀԱՊԿ-ի իր գործնական սկզբում ՀԱՊԿ-ի միջազգային խայտառակման մեծ ներդրում ունենալուց հետո ակնկալել, որ պետք է ՀԱՊԿ-ը այսպես բաց ձեռներով մտներ եւ պաշտպաներ քո երկիրը, որը դու մերժում ես պաշտպանել, դա դժվար է այդպես պատկերացնել։ Եկեք պարզ մի հարց տամ, եթե դու քո զինվորին հրահանգ չես տալիս կրակելու, ռուսը կամ ղազախը պիտի գա այստեղ պաշտպանի քո սահմանը, հրահանգ տան կրակելու, առիթ կտանք պատերազմի։ Իսկ դուք նրանց հավատում եք, ես չեմ հավատում։ 3 տարի նրանց ոչ քաղաքական հետագիծը եղել է սուտ, խարդավանքներ, ազգադավություն, ազգակործանություն։ Ես այս քաղաքական ուժի որևէ դրսևորման չհավատալու բարոյական իրավունք ունեմ, քաղաքական իրավունք ունեմ։ Դեռ մի բան էլ ասենք, թե խոսույթի մեջ կա նրանց այդ բանավիճակ, ինչ բանավիճակ մարդկանց այդ, որոնց էությունը սուտն է։ Ես ուղղակի արձանագրեմ, այսինքն ՀԱՊԿ-ի հետ, ՀԱՊԿ-ի այսօրվա դիրքորոշումը պայմանավորված է վարչապետի պաշտոնակատարի անձով, եւ եթե ոչ միայն անձով, ոչ մի չէ, եւ եթե փոփոխություն լինի, մենք կարող ենք ակնկալել ավելի անշուշտ դրական անդերը քաղաքականության մեջ, իր պատմության մեջ անատի դերակատարությունը բացառիկ է, ինչով մենք ցավալիորեն փոխվել դականորեն հիմա ապացուց ամեն վարկյան դա ապացուցվում է, բայց անձից անդին պիտի կարողանալ գործընկերների հետ ինստիտուցիոնալ հարաբերություններ կառուցել եւ այդ ամենը կառուցել քո ազգային պետական շահի վրա։ Տիկին Գալստյան, բանակի վերականգնման ընթացքը ի՞նչ քայլերով է Հայաստան դաշինքը պատրաստվում գլուխ բերել, հա, փրկել, օգնել բանակին։
Ինչ բարեփոխումներ պետք է արվեն, ինչ ժամանակահատվածում արդյունքը նկատելի կլինի։ Գիտեք, մեր եթե մեր ծրագրին ծանոթացել եք, մեր կարևորագույն հաստատումները, կարևորագույն առաջնահերթությունը արժանապատիվ խաղաղության սահմանումն է, եւ արժանապատիվ խաղաղություն ասելով մենք նախ եւ առաջ նկատի ունենք բանակի կայացումը, վերագործարկը, այն գլխատված բանակի վերագործարկը, որը ինչպես բոլոր ոլորտներում, բայց այս ոլորտում շատ ավելի թիրախային, այսպես ասած, ոչնչացրեց նրա հեղինակությունից մինչև բարոյական մթնոլորտը մեր բանակի, ռազմատեխնիկական հագեցվածությունը, նոր մենք տեսեք, նաև ծրագրում մենք գիտություն կրթությունը առաջնահերթությունների մեջ է, եւ մենք հատկապես Հայաստանում գիտության այն ոլորտներն ենք զարգացնելու, որոնք անմիջականորեն ներդրումներով եւ ծրագրերով եւ ամենակարևորը քաղաքական գիտակցում ունենալով։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը եկավ եւ գլխատեց քո քաղաքական արժե համակարգում ունենալ բանակի դերակատարությունը, մենք դեռ չավարտված պատերազմում Նիկոլ Փաշինյանը օրեր առաջ ասում էր, խնդրեմ Տիկին Գալստյան, մենք չխոսենք այն, չգիտեմ, աննախադեպ դժվարությունների մասին, որ եկել է մեր երկրի գլխին Նիկոլ Փաշինյանի պատճառով։ Ես սա ասեմ, որ ընդունենք, որ բոլորս հասկանում ենք, ինչ իրավիճակում ենք։ Ես խնդրում եմ, որ դուք ասեք, ինչ եք անելու հետոյի համար, ինչ եք անելու, որովհետև ծրագրի, ահա, նախ բանակում առողջացնել եւ առողջացնել բանակի նվաստացման արշավը, բանակի հեղինակությունը բարձրացնել, ոնց ինչպես, վերակազմավորելով մեր բանակը, նյութական, սկսած նրանից, որ եթե հիշում եք, ես չեմ կարող չհամեմատել, սկսած նրանից, երբ որ Նիկոլ Փաշինյանը եկավ եւ խաղաղության դիսկուրսում եւ մեր փամփուշտներից զենքեր էին պատրաստում եւ խաղաղության կեղծ դիսկուրսում էին, բանակը կրճատվեց բանակի ֆինանսավորումը։ Մենք բանակացնելու Տիկին Գալստյան, այս պետապետության միջոցների հաշվին, ոնց անձնական նվիրատվության բանակ չես բանի։ Այս դա եմ ուզում հասկանալ։ Պետությունը իրենք նախատեսում Հայաստան Դաշինքը կոնկրետ բանակի նախ սկսած բանակի ֆինանսավորումից, մենք հասկանում ենք, որ մեր քաղաքական գիտակցության արժեքների մեջ բանակը, երկիր Հայաստանը, որը ունի աշխարհը քաղաքական լրջագույն խնդիրներ, ունի չփակված պատերազմ, ունի այսպիսի հարևաններ, ունի աշխարհը քաղաքական մեծ կոնտեքստում ոչ խաղաղ եւ ոչ կայուն այսպես տարածաշրջանում, առաջինը բանակում է տասնակ ֆինանսական միջոցները, առողջացնում ենք բանակի հեղինակությունը, բարոյական կլիման, գիտական արդյունաբերությունը ռազմական ուղղորդում ենք, այնպիսի առաջնահերթություններ ենք որդեգրում, որոնք պիտի հզորացնեն բանակի ռազմական հագեցվածությունը։ Ֆինանսներ մենք ունենք այդքան Տիկին Գալստյան։ Այն չէ, որքան որ ունենք, ասում եք պետական պիտի լինեն, պետական միջոցները։ Իհարկե, բանակը նվիրատվության ունենք, մենք այդքան ֆինանսներ դրա համար։ Դե ամեն դեպքում մենք ի տարբերություն նախորդների 130 միլիոնների պարգևավճար վստա չենք ստանա եւ այդ միջոցները կուղղորդենք մեր առաջնահերթություններին, որոնցից մեկը բանակն է։ Բավարար կլինի դա Տիկին Գալստյան։ Ես կարծում եմ, իրավիճակում պատկեր փոխելու համար։ Այո, կարծում եմ, գիտեք, միշտ էլ ֆինանսական միջոցները ցանկացած ծրագրում միշտ էլ ավելինի ցանկությունը լինում է, բայց քանի որ մեզ համար բանակի վերակազմավորումը, բանակի կոտրված մեջքը ուղղել է առաջնահերթությունը, մենք իբրև առաջնահերթություն մեր բյուջեում շատ ավելի մեծ տեղ ենք հատկացնելու բանակի արդիականացմանը եւ բանակաշինությունը մեր առաջնահերթություններից մեկն է։ Տիկին Գալստյան, Հայաստան Դաշինքի ծրագրին նա ներկայացմանը ես հետևել եմ, այնտեղ նաև հատուկ կարևորվում էր արդարադատության կայացումը, նոր արդարադատ, անկողմնակալ արդարադատություն ունենալու անհրաժեշտությունը։ Երբանից մեր արդարադատությունը դարձավ կողմնակալ, արդյոք ես վերջին 3 տարիներ, Տիկին Գալստյան, եթե ես անկեղծ ասեմ, Հայաստանը, եւ դուք վստահ եմ, Մարիամ, դուք շատ լավ եք ճանաչում եւ շատ իբրև քաղաքական մարդու, այնպես չի, որ դուք էլ միշտ եղել եք լրատվության մեջ, պիտի որ ինձ լավ ճանաչեք, եւ այսօր վստահ եմ, որ որոշակի իմացություն գոնե ունեք, եւ գիտեք, որ այս ժամանակին էլ խոսել եմ Հայաստանում լրջագույն խնդիրների մասին, որոնցից մեկն էլ դատական համակարգի չկայացումը։ Ես նաեւ հիշում եմ, թե դուք ոնց էիք կանգնում դատարաններում, ձերբակալման այս շփումում հայտնված։ Միանշանակ, խնդիրը նոր չի։ Հայաստանում, գիտեք,
Ван, Марьям, кузенев, мы хасера кучуна, чи картер, те есть, эспес, хангар, вартагуй, акту снарев, мы татумем, вор, анчалум, амен, ничерашали, рель, анчалум, хамбагрелю, ванер, ченерал. Вот, артер, да, тут цена, амакар, фумел, хамбагрели, кшад, ванер, кан, и аминакаре, вора, апакакакакан, чаншунериц, ирапес, пахель. Դատական համակարգի ապակհաղաքականությունը և ինքնորոշությունը։ Դա մեր վստահեմ, որ ծրագրում տեսել եք, դա մեր կարևորագույն խնդիրներից մեկը, որպեսզի նրանք քաղաքական պատվեր կատարող չլինեն։ Ներողություն, ընդհատեմ, դուք երբևէ հիշում եք մեր երկրում ավելի իշխանությունից կախում չունեցող արդարադատական համակարգ, քան այսօր Տիկին Գալստյան։ Ես ինչի համար եմ սա ասում, ձերբակալումներ, կալանավորումներ, դատախազությունը չի կարողանում հետևողական օրեն հասնել իր նպատակին, հետո նորից ինչ-որ գրավի դիմաց ազատ արձակումներ, դուք երբևէ տեսել եք դատական համակարգ մեր երկրում, որը այսքան գոնե առերևույթ, իսկ մենք դա ենք տեսնում, չհամապատասխանի իշխանության քիմքին, այսպես ասեմ։ Այն, որ իշխանությունը ուզում էր կառավարելի դատական համակարգ ունենալ, մենք բոլորս դրավական ենք եղել, սահմանադրական դատարանից մինչև վնգստացող դատավորներ։ Եվ ես շատ ուրախ եմ, որ դատավորների մեջ արտնացավ արժանապատվությունը և պրոֆեսիոնալիզմը, այո, արտնացավ պրոֆեսիոնալիզմը և արժանապատվությունը, և մարդիկ մնացին իրենց գործառույթների և օրենքի սահմաններում, և մենք այս վերջին շրջանում ունեցանք նաև դատական իշխանության քաղաքականությունից պոկվելու այս ընթացքը գնահատելու պայման կար դրա համար, Տիկին Գալստյան, ինչու առաջ չէր լինում այդ պոկումը, այդ նպաստավոր պայմանը կար, որովհետև Նիկոլ Փաշինյան, երբ որ դրանց վնգստացող պատերի տակով է այն դատավորը և այլն, արժանապատվությանը կպավ։ Նիկոլ Փաշինյանը, գիտեք, ինքը շատ հիստերիկ և անկառավարելի և անզուսպ է իր էությամբ, և ինքը շատերին այսպես բացասական իմաստով իր դեմ տրամադրեց, որովհետև շատ սխալ սկսեց։ Գիտեք ես Նիկոլ Փաշինյանին ներողություն, մոտիվացիան այսինքն անձնական էր, ոչ թե զուտ արդարադատություն։ Ոչ, ես ձեզ ասեցի, քիչ առաջ ասեցի, որ նախ, քանի որ Նիկոլ Փաշինյանի և այդ տեսակի կողմից տարիներ շարունակ մեր շատ խնդիրների հրեշայնացման մի ընթացք էր գնացել, մենք այսպես երբեմն ունեցանք վիճակներ, երբ որ օճառը ջրի հետ նաև երեխային այսպես շպրտեցինք, իսկ Նիկոլ Փաշինյանը գալով և իր այսպես թիրախավորելով դատական իշխանությունը, սահմանադրական դատարանից մինչև սովորական ուղղակի դատավորներ, մարդիկ ինձ արժանապատվությունը և մասնագիտական զարթունքը ապրեցին, և շատ եմ գնահատում դա, և դա ինչ-որ իմաստով Նիկոլ Փաշինյանի այսպես անհավասարակ կշիռ վերաբերմունքի արդյունքն է։ Բայց զարթունք ապրելը լավ բան է, պետք է այնուամենայնիվ արձանագրենք և շնորհակալ լինենք, եթե կարողացավ ի վերջո այնպիսի իրավիճակ լինել, որ Նիկոլ և շնորհակալ բառերը երբեք չի դնում իրական չակերտավոր Տիկին Գալստյան։ Ես շնորհակալ եմ դատավորներին, որ արտնացավ իրենց մեջ մասը։ Իսկ զարթունքը տեղի չէ ունենում, ասենք, դուք ասացիք, չէ՞, որ ինքը մտածում եք, որ անցյալ տարիներին բոլոր դատական վճիռները միայն անօրինական են եղել, ոչ, ես այդպես չեմ մտածում։ Տիկին Գալստյան, մենք հիշում ենք մարտի 1-ից հետո ինչ մեծ քանակությամբ մարդիկ հայտնվեցին դատարաններում։ Ի վերջո մարտի 1-ը այդպես էլ չբացահայտվեց։ Հիմա ուզում եմ հասկանալ, և քանի որ դուք խոսում եք Ռոբերտ Քոչարյանի սիմվոլ, տարբեր սիմվոլներ լինելու մասին, որ խորհրդանշվում է Ռոբերտ Քոչարյանը, չգիտեմ, որպես մարտահրավերների դեմն առնող, որպես ուժեղ, որպես, չմոռանանք, որ ինքը նաև մարտի 1-ի հետ է ասոցացվում, շատ ուղիղ։ Ինչ եք կարծում, հիմա մարտի 1-ի էջը փակված է մեր քաղաքական կյանքում, Հայաստան Դաշինքի իշխանություն գալուց հետո հետևողական է լինելու, այս հարցը ինչ որ կերպ կա Դաշինքի օրակարգում, թե այլևս դուրս է եկել։ Դաշինքի օրակարգում կա հասարակության ներհասարակական համերաշխությունը, որը կարևորագույն խնդիրներից մեկն է, հասարակության պարակտվածությունը, իսկ ես հետագայում նաև հասկացա, որ այս 18 թվականի գարունի այսպես առաջին գլխավոր փորձը մարտի 1-ին տեղ ունեցավ։ Հակառակ, որ դուք ինձ վստահ եմ, հիշում եք, որ ես մարտի 1-ին նույնիսկ 3-4 բանտարկյալներ իմ երաշխավորությամբ դուրս եկան, վստահ եմ, որ հիշում եք, բայց հետագայում հետո, երբ որ ես շատ ավելի շրջահայաց եղա, իմ միջած դաշնակցությունը հատուկ արձակ եղավ, ես հասկացա, որ դա այս գարնանային
գունավոր հեղափոխության, այդպես էլ պիտի ասեմ, առաջին փորձն էր։ Եվ այդտեղ հետագայում, երբ որ ես կարդացի նաև Ամերիկայի դեսպանի նամակները պետ դեպարտամենտին ուղված, ես հասկացա, թե այդտեղ ինչ հստակ ուղղորդումով Նիկոլ Փաշինյանի, Լևոն Տեր-Պետրոսյանի և այդ թիմի ուղղորդումով բախման հասարակությանը տարան բախման։ Այնպես որ մենք մարտի 1-ը, բուն մարտի 1-ը մեր օրակարգում չկա, Մանոն Նիկոլ Փաշինյանը լսեց բացահայտված, բայց օրակարգում նկատի ունեմ հետևողական լինել, հետևողական լինելու ենք հասարակության, դա իրավական համակարգի խնդիրն է, եւ եթե այդ գործերը դեռևս փակված չեն լինի, այնուամենայնիվ մենք իրավական դատական համակարգը պիտի ունենա իր անկախությունը, օբյեկտիվությունը եւ մասնագիտական տիրույթում բացահայտելու միջավայր, որովհետեւ դրա բացահայտումից շահելու է հասարակությունը։ Մեր հիմնական խնդիրը հասարակության համերաշխության խնդիր կա։ Այո, կա։ Չեք կարծում, որ սա միայն իրավական հարթության խնդիր չի, սա նաեւ քաղաքական է, սա նաեւ հասարակական է։ Այսօր այսօրվա այն մթնոլորտը, ինչի մեջ այսօր ապրում է Հայաստանը, պարակտված, լարված, միմյանց բացառող, չհանդուրժող միմյանց այդ մթնոլորտը, որ ինչ որ իմաստով նաև այս մեր զրույցի ընթացքում էր դրսևորվում, այս լարված մթնոլորտին պիտի վերջ տալ, որովհետև փոխադարձ անհանդուրժողականության, ատելության, բացառումների մթնոլորտում հնարավոր չեն ստեղծարար օրակարգեր բերել մեջտեղ և ապահովել մարդկային երկխոսություն։ Իսկ մարդկային հանրային երկխոսություն ասելով ես նկատում եմ հասարակության բոլոր տարերի միջև փոխադարձ հասկացվածությունը։ Եվ այս նաև այս առումով, իհարկե դուք մեր ծրագրում կտեսնեք, որ հանրային համերաշխությունը և համազգային ներուժի օգտագործումը մեզ համար կարևորագույն խնդիր է։ Մեզ համար, ես շատ հպարտ եմ դրա համար նաև ասելու, որ կրթությունը և մշակույթը առաջնահերթություններ ենք սահմանել, որովհետև մենք գիտակցում ենք, որ այսօր ցավոք սրտի արժեքների դեգրադացիա ապրող մեր հասարակությունը առողջացնելու, բարոյական կլիման մեղմելու լուրջ խնդիր ունենք և դա պետք է անենք կրթության և մշակույթի ճանապարհով։ Տիկին Գալստյան, դուք նախատեսում եք նաև մշակույթի նախարարության վերականգնում առանձին։ Որն է խնդիրը։ Մենք ունենք էկոնոմիկայի նախարարություն, բայց դա երաշխիք չի, որ մենք էկոնոմիկա ունենք։ Մենք ունենք արտգործնախարարություն, բայց դա չի նշանակում, որ մենք դիվանագիտություն ունենք։ Հիմա, որ մենք ունեցանք մշակույթի նախարարություն, արդյոք դա բավարար է մեր մշակութային խնդիրները լուծելու համար։ Ախր ինքան շատ են այդ խնդիրները։ Իհարկե խնդիրներ շատ են, բայց մի տեսակ շատ կոշտ եք ձևակերպում, եթե ունենք էկոնոմիկայի նախարարություն, բայց չունենք կամ նույնը դիվանագիտությանը, ես այդպես չէի սահմանի։ Եվ դիվանագիտությունից հեռու մարդ չեմ, և այն ամենայնի ես պիտի, գիտեք, ես շատ պիտի ուզենայի, քիչ առաջ խոսում ենք հանրության առողջացման մասին, մենք շատ հաճախ շատ կտրուկ և կոշտ գնահատականներ ենք տալիս, հետո հանրային կարծիք ենք ձևավորում։ Այո, դիվանագիտություն ունեցել ենք, բայց մշակույթի նախարարությունը պարտադիր է Հայաստանի համար, որտեղ մշակույթը Հայաստանի համար մշակութային արտադրանք և մշակութային կերպը մեր միջազգային բրենդներից մեկն է, որով կարող ենք աշխարհը ներկայանալ, բայց միայն աշխարհը ներկայանալու մասին չի։ Մշակույթի նախարարությունը կառավարության մեջ այն մարմինն է լինելու, որը մշակելու է նախ և առաջ մշակութային քաղաքականությունը։ Ես շատ եմ կարևորում, այդ օրը ես ներկայացրեցի մեր մշակութային ծրագիրը, երբ որ քո քաղաքական արժեքների համակարգում գիտակցվի մշակույթի դերը որպես համակարգաստեղծ և արժեքներ գեներացնող, արժեքային նշանակություն ունի, գիտեք, մենք նաև այս 3 տարիների բացակայությամբ ապացուցվեց, որ միգուցե լավ նախարարի պարագայում և քաղաքական կամքի պարագայում իրականացվեին ծրագրեր, բայց մենք տեսանք, որ ընդհանրապես ոլորտներ, այսինքն որևէ ոլորտ չարժևորվեց, և մենք պրոդուկտ ոչ մշակութային, ոչ կրթական, չգիտեմ, այնտեղ երիտասարդություն և այլն, որևէ շատ կախված է, թե ովքեր են ստանձնում իշխանությունը, ինչ արժեքային համակարգով են գալիս, ինչ տեսլականներ և ինչ թիրախներ են դնում, և ես աննկարագրելի մանավանդ Հայաստանի 3 տարիների այսպես արդյունքով եմ դատում, անհատի դերը բացառիկ է պատմության մեջ։ Եվ անձինք և ծրագրերը կարևոր են։ Այսինքն մենք կարող ենք ունենալ լավ մշակութային գործիչներ, չգիտեմ, կառավարիչներ, չունենայինք մշակույթի նախարարություն և արդյունք ունենայինք։ Շատ կարևոր է թիմը,
թիմի շատ բան եւ այդ թիմի արժեքային համակարգիտ, բայց Հայաստանի համար ահռելի մշակութային ժառանգություն ունեցող եւ մշակութային ներուժ ունեցող Հայաստանի համար մշակութային նախարարությունը մանավանդ այս օրերի համատեքստում բացառիկ նշանակություն ունի, դրա համար էլ մենք նախատեսում ենք վերականգնել այն։ Ես չեմ ուզենա, որ մտածեք, թե լիմիտումնավորություն կա իմ հարցի մեջ, բայց մենք գիտենք ինչ վիճակա տիրում մարզերում մշակութային առումով, մենք գիտենք ինչքան աշխատավարձ են ստանում գրադարանավարները, չգիտեմ, թատրոնի դերասանը, այս հարցերը ո՞նց եք պատկերացնում լուծել, միայն մշակութային նախարարության վերականգնումը հաստատ այս հարցերի լուծում չի տալու։ Իհարկե ոչ, դրա համար ես ասացի, պիտի մշակութային նախարարությունը հստակ մշակութային քաղաքականություն վարի, ունենա ուղղություններ, թանգարանային գործ, գրադարանային գործ, բեմական արվեստներ, ժամանակակից արվեստ, տաղանդավոր երիտասարդներ, նոր տաղանդների բացահայտում եւ այլն, եւ այսպես կաթիլ-կաթիլ րոպե-րոպե աշխատելով հասնել արդյունքների։ Այո, մշակութային նախարարությունը, տեսեք, ես ժամանակ եմ մեր ծրագրից եմ իհարկե ասում, որ մշակութային նախարարությունը տարիներ շարունակ թեր ֆինանսավորված ոլորտ է եղել մնացորդային վերաբերմունքով, բայց մենք նախատեսում ենք, որ մշակութային ոլորտը տարիներ շարունակ, որ ասում եք, ինչքան տարի նկատի ունեք, թե Բոլոր ժամանակներում։ Բարեմ ջան, ես անցյալի ջատագովը միանշանակ եւ արտագույն ակնոցներով երբեք չեմ նայել անցյալին, դուք շատ լավ գիտեք։ Ես պայքարել եմ թե կրթության համար, թե մշակութի, թե Երևանի քաղաքաշինական նկարագրի համար, բնապահպանության համար, բայց այսօր, երբ որ ես ունեմ իմ հայրենիքի եւ իմ պետականության լինելության եւ չլինելության հարցը, անցյալի բոլոր սխալներ, ընդ որում ենք անցյալի, մենք այդքան քաղաքական քաջություն եւ գիտակցում ունենք անցյալի մեր սխալներից դասեր քաղելու, եւ եթե դուք ներկայացնեք ինչ-որ առիթով կամություն ասելեք մեր հրճակագիրը, երբ որ մեր դաշինքի ծնունդը ծնունդի ժամանակ, այսպես ասած, հրապարակեցինք, մենք այնտեղ ունեինք բացառումների մի շարք, բացառում ենք քաղաքականության եւ այսպես օլիգարխիայի սրտաճումը, արատավոր ընտրությունները, դատական իշխանության անկախությունն են երաշխավորում։ Ես ուզում եմ ասել, որ այս 30 տարիները մեզ նաև դառը փորձի արժևորումի, անցյալի բեռից ազատվելու, բացասական բեռից ազատվելու, բայց նաև գիտակցելու, թե մենք ինչ ենք կորցրել եւ ինչպես ենք դա վերականգնելու։ Պիկին Գալուսյան, այ ընտրությունների մասին խոսեցիք, որ պետք է բացառել արատավոր երևույթները։ Ո՞նց եք պատկերացնում, ինչ եղանակով պետք է դա բացառել։ Գիտենք, որ շատ ենթադրվում է, որ թեժ ընտրապայքար է լինելու, հետևաբար ամեն քվեն ուղակի եւ անուղակի իմաստով արժեք է ունենալու։ Ո՞նց եք կանխելու դա, ընտրակաշարք լինելու է, չենք ոչ մեկ այդպես մի ամիջ չի, որ ասի չի լինելու ընտրակաշարք։ Ես գիտեք, ես չեմ ասում ներողություն, որ հիմա արդեն խոսվում է եւ դաշինքի հասցեին ուղղվող խոսակցություններ կան, թե ընտրակաշարք բաժանելու Արամ Վարդավանյանի, այո, Արամ Վարդավանյանի օրինակը նկատի ունեմ։ Դրանք ուղղակի խուլիգանություններ են եւ ենք այդ բոլոր տեսակի բարձրաձայնումներին իրավական ընթացք ենք տալու, գնահատական ենք տալու, որովհետեւ ինչպես հասարակությանը 3 տարի թունավորեցին եւ դրանից առաջ թունավորեցին այդ ատելությամբ, նույն ձեւ այդ ատելության քարոզն է գնում, ամենամեծ խնդիրը այն ամենների հասարակության հետ աշխատելն է։ Մեր ես չեմ դրժում եւ բոլորը գիտեն, եւ այսօր դեգրադացված արժեքներով այսպես մի հասարակություն կա, որը այս քարակուսուց այն կողմ չի կարողանում տեսնել, եւ հնարավոր բոլոր միջոցներով մենք պիտի հասնենք հայ մարդուն, ինչ որ իմաստով նաև մոլորված մարդուն, ինչ որ իմաստով սեփական սխալ ուղղելու ներքին այսպես պայքար ունեցող մարդուն բացատրելու, հասկացվելու, որ այսօր մենք ունենք Հայաստան ունենալու եւ չունենալու ընտրությունը, եւ Նիկոլ Փաշինյանը եւ նրա թիմի յուրաքանչյուր վարկյանը Հայաստանի համար նոր պատերազմներ են, նոր կորուստներ են, նոր գերիներ են, արժանապատվության նոր կորուստներ պետականության։ Մենք խոսեցիք Տիգին Գալստյան, ուղղակի ուզում եմ անդրադառնալ այս մասին, քանի որ անձի գործոնը շատ կարևորեցիք, Ռոբերտ Քոչարյանը ունի այդ իր անձնային այդ կապերը, անձնական հարկությունները, որ միանշանակ ինչ է ենթադրում, եկավ պիտի գերիներին բերի, կա իշխանության պիտի գերիներին պիտի վերի։ Նայեք, շատ կարևոր է քո երկրի առաջին դեմքի ղեկավարի նաև անձնական որակները եւ միջազգային հեղինակությունը։ Այնուամենայնիվ
անհամեմատել է, ես նույնիսկ միմյանց կողքի չէի դնի, Նիկոլ Փաշինյանի միջազգային հեղինակությունը և Ռոբերտ Քոչարյանի միջազգային հեղինակությունը, մանավանդ հաշվի առնելով, որ այսօր այնուամենայնիվ մեր ռազմավարական հիմնական գործընկերը շարունակում է մնալ Ռուսաստանը, մենք գիտենք Ռոբերտ Քոչարյանի հարաբերությունները և ոչ միայն Ռուսաստան հետ, նաև եվրոպական ընտանիք հետ, մի խոսքով մենք գալիս ենք երկրի կաթիլ-կաթիլ վերականգնելու երկիրը և ես վստահ եմ, որ Հայաստանը դառնալու է լայն իմաստով շինարարական հրապարակ, տնտեսություն կառուցելուց մինչև մարդկային հոգիների մաքրումը։ Դիկին Գալստյան, հիմա եթե ասում եք, անձնական կապերն են դեր խաղում։ Նաև, նաև։ Ինչու այդ անձնական կապերը հիմա չեն օգտագործվում։ Ինչին եք սպասում։ Անձնական կապերը պիտի ինստիտուցիոնալ ներողություն, անձնական կապերը պիտի ինստիտուցիոնալ հենք ունենան, երբ որ քո ունես ռեալ այսօր իշխանություն իրականացնող մեկը և նա քաղաքական կուրս է վարում և ասում է զինվորս պետք չկրակի արի դու իմ սահմանը պաշտպանի, շատ դժվար է, դա այսպես հարևանից մի սուրճի կտալ ուղակի ուզում եմ հասկանալ, արդյոք սա Տիկին Գալստյան նախընտրական խոստում չի, նախընտրական խոստումի երանգներ չի պարունակում։ Իհարկե ոչ, դուք հիշում եք, երբ որ Պուտինի այցը Հայաստան, չեմ հիշում, որ գագաթաժողովի շրջանակներում էր, մի խոսքով վերաբերմունքները բոլորը գիտեն, չեմ ուզում այսօր շատ մտնել դետալների մեջ, բայց քաղաքականության մեջ և միջազգային հարաբերություններում ինստիտուցիոնալ հարաբերությունների, պայմանագրային հարաբերությունների կողքին նույնքան կարևոր են մարդկային որակները եւ մարդկային հարաբերությունները։ Բայց թե չեն գործում, որովհետեւ ինչ որ պայմանագրերից ելնելով դիմում ենք եւ արձագանք չկա մեր ռազմավարական գործընկերից։ Բայց դուք տեսնում եք, ասենք թե Լուկաշենկոյի եւ Ալիևի հարաբերությունների քաղաքական այսպես ռեֆլեքսիան։ Մենք չի քաղաքականությունը, ճիշտ է, քաղաքականությունը ինքն էլ բանաձևեր ունի, բայց ինքը քիմիական բանաձև չի, մարդկային հարաբերությունները և որակները խիստ կարևոր են։ Շնորհակալ եմ Տիկին Գալստյան։ Սիրով։ Հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը Հոհիդա, Հայաստանի Գերագույն Մարմնի անդամ, Հայաստան Դաշինքի ընտրական ցուցակում 6-րդ հորիզոնականը զբաղեցնող Լիլիթ Գալստյանն էր։ Հանդիպելու ենք։